Ողջույն։ Սիվիլնետի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ լրագրող հայկական ժամանակօրաթերթի գլխավոր խմբագիր եւ առաջին տիկին Աննա Հակոբյանին։ Բարև ձեզ, տիկին Հակոբյան, հաճելի է այս տաղավարում ձեզ հյուրընկալել։ Կարծեմ առաջի անգամ եք այս տաղավարում։ Այո, առաջին անգամ եմ այս տաղավարում, բայց ուզում էի խնդրել Թաթուլ ջան, որ ինձ ներկայացնելիս չներկայացնի որպես առաջին տիկին, եթե կարելի է։ Ինչու՞։ Որովհետև արդեն առիթ ունեցել եմ այդ մասին խոսելու, գիտեմ, որ միջազգայինորեն ընդունված ձևակերպում է, բայց իմ անձնական մոտեցումն ու խնդրանքն է նախ ինչ չհամարակալել, սա մի քիչ հումորով եմ ասում, եւ հետո վարչապետի տիկին ներկայանալ ինձ ավելի հաճելի է։ Վարշավերի տիկին, պարզապես Նիկոլ Փաշինյանի տիկին։ Նիկոլ Փաշինյանի տիկին։ Հիմա տեսեք, ես սովորաբար իմ հարցազրույցներին պատրաստվում եմ, հիմա դուք այնպեսի բան ասեք, ես ուզում եմ դնեմ ես կողմից հարցեր եւ լրիվ ուրիշ հարցեր տամ։ Այնուամենայնիվ, ձեր կյանքում զբաղվածությունը բնականաբար ավելի ավելացել, որովհետեւ նաեւ դուք նոր հիմնադրամ եք ստեղծել, որի մեկնարկը մի քանի օր առաջ տվեցիք, ել չեմ ասում, որ 4 երեխաների մայր եք։ Այո, բայց պետք է ասեմ, որ ոչ թե զբաղվածությունն է ավելացել, այլ աշխատանքի եւ շփումների բնույթն է փոխվել, բուն աշխատանքի բնույթն է փոխվել, իսկ իրականում ես, ինչպես սիրում եմ իմ ընկերների շրջապատում ասել, այն աշխատանքը, որ ես արել եմ մինչև այս փոփոխությունը, այսինքն օրաթերթի գլխավոր խմբագիր դնելը, այնպիսի զբաղվածություն է ենթադրում եւ այնպիսի ծանր աշխատանք, որ դրանից հետո որևէ այլ աշխատանք համենայն դեպս ինձ դեռ չի պատահել, որ ավելի դժվար լինի։ Նախկինում ես աշխատել եմ շաբաթը 5 օր, 12 ժամ անընդ մեջ կտրվածքով, առավոտյան գնացել եմ 9:30-ին, տուն վերադարձել եմ 9:10-ին, եւ հիմա ասել, որ ավելի ծանր է աշխատանքը, ճիշտ չէ լինի, թեև իր բնույթով իհարկե պատասխանատու է եւ մի քիչ բովանդակությունը այլ է, ինչը իր հետ նոր բարդություններ ստեղծում է, այլ բարդություններ, այսպես ասած։ Ինչպես է սկսում ձեր կյանքը, ձեր օրը, ավելի ճիշտ եւ ավարտում ձեր օրը, այսինքն ամենօրյա պլանավորում, ես պատկերացնում եմ, որ նշեցիք բնույթն է փոխվել, հանդիպումներ, ինչպես է անցնում։ Վերջին շրջանում օրը սկսվում է աշխատանքի վայր այցելելով եւ օրվա օրակարգը վերհիշելով, որովհետեւ նախապես մնականաբար գրանցվում են հաջորդ օրվա անելիքները, հանդիպումների ցանկը, օրը սկսվում է այդ ինֆորմացիան ափդեյթ անելով, այսպես ասած, եւ գնում է այդ ափդեյթ արված ինֆորմացիայի հունով, մինչեւ ավարտվում է նայած օր, նայած ժամի, բայց դեմ ասում շատ ավելի շուտ, քան նախկինում էր։ Տեսեք, սա հայկական ժամանակի շաբաթօրվա համարն է, այսօր երբ շաբաթ է, այսօրվա համար չկա, դրա համար այդ համարը չեմ բերել, եւ ինչպես միշտ նախավերջին էջում, որ բացում եմ, այստեղ նշված է գլխավոր խմբագիր Աննա Հակոբյան։ Դուք շարունակելու եք մնալ գլխավոր խմբագիր, ինչքանով որ ես հասկանում եմ, ճիշտ եմ հասկանում։ Այո, այո, եւ ես բնականաբար այս աշխատանքի, այս զբաղվածության հետ չեմ կարող խմբագրի այն աշխատանքն անել, ինչ նախկինում էի անում, դա այսինքն կարթուն յուրաքանչյուր նյութ լուր, որ տպագրվում է կամ թողարկվում է կայքում, բայց ես թերթի եւ կայքի ռազմավարական ուղղությունները, ընդհանուր քաղաքականությունը կշարունակեմ ինքս մշակել եւ ժամանակ առ ժամանակ ամեն օր եմ այցելում խմբագրություն, բացառությամբ այս հիմնադրամի ստեղծման թողուբող օրերի, որ մի քանի օր բացակայեցի, չկարողացա հասցնել լրագրողների հետ շփումները, այսինքն գլխավոր խմբագիր այդ իմաստով կշարունակեմ լինել։ Տեսեք, դուք խմբագրում եք, գլխավոր խմբագիրն եք մի օրաթերթի, որի հիմնադիրն է նշանավոր հայ լրագրող Նիկոլ Փաշինյանը։ Ես իդեպ, որ իրեն էլ այս տաղավար հյուրը իկանչում, միշտ առաջինը դա է նշում։ Եվ ես սիրում եմ, ձեզ էլ առաջին ներկայացեցի որպես լրագրող, որտեղ լրագրությունը շատ ես գնահատում եմ եւ համարում եմ շատ պատվաբեր, եթե դու լավ լրագրող ես։ Հիմա դուք խմբագրում եք այս օրաթերթը, որի հիմնադիրն է ձեր ամուսինը, ով հիմա վարչապետ է, այստեղ դուք շահերի բախում չեք տեսնում, զուտ լրագրության սկզբունքներից, երբ որ մենք անցնում ենք, հա, մենք դասավոր, որ մեզ դաս են տվել, դու մենք ենք համասարում դաս տվել, սա հստակ բան է, քաղաքականությունն ու լրագրությունը իր կոնֆլիկտի մեջ են անընդհատ, հիմա այստեղ կարծես համատեղում կա, թե
իմ ընկալումն է այս դեպքում։ Իհարկե ճիշտ է, քաղաքականություն եւ լրագրությունը կոնֆլիկտի մեջ են, բայց ուղղակի երբ որ դու լինելով լրագրող եւ լինելով թերթի գլխավոր խմբագիր այդ կոնֆլիկտում լրագրության կողմ ես, այդ խնդիրը հարթ լուծվում է, որ դա հնարավոր է փաստորեն։ Ես հուսամ, որ մենք կարողացել ենք արդեն իսկ ապացուցել, որ դա հնարավոր է, համենայն դեպս ընթերցողները, մեր սիրելի ընթերցողները շարունակելով ընթերցել մեր թերթը, մեր հրապարակումները, համոզվել են, որ դա հնարավոր է, եւ եթե դեռ կասկածներ կան, ես վստահ եմ, որ ավելի կարճ մոտ ժամկետներում մենք վերջնականապես բոլորին կհամոզենք, որ դա հնարավոր է։ Հիմա չէ, բայց գուցե որոշ ժամանակ անց, երբ որ արդեն 100 օրը կանցնի, հուսամ կառավարությունը սխալներ թույլ չի տա, բայց եթե մի հատ սխալ գտնեմ, մի հատ լավ քննադատական հոդված եմ գրելու, բերեմ տպենք հայկական ժամանակում։ Մեծ հաճույքով, բայց ես ուղղակի մի քիչ ներքին խոհանոցային բացեմ, նախ այս ընթացքում արդեն քննադատական հոդվածներ շատ են հրապարակվել մեր թերթում եւ կայքում, եւ հատկապես կառավարության այս կամ այն գործողության մասին, դրանք գուցե շատ մեծ գլոբալ սխալներ չեն, բայց կապ չունի սխալը մեծ փոքր, եթե լրագրողը տեսավ, արձանագրեց, պետք է հրապարակի, եւ մենք այդ մասին արդեն ժողով ենք ունեցել վարչապետ ընտրվելուց հետո, շատ կարճ ժամանակ առաջին շաբաթվա մեջ էր այդ ժողովը, որտեղ ես ուղղակի լրագրողներին հորդորել եմ, խնդրել եմ ինքնագրաքննության չենթարկվել, որևէ այդ փաստով չկաշկանդվել, եւ նախկինի նման եւ նույնիսկ ավելի շատ քան նախկինում, որովհետև ես համարում եմ, որ մամուլը, ազատ մամուլը լրագրողը իր դերակատարմամբ, իր աչքով այն ինչ որ չի տեսնում կառավարությունը կամ հասարակությունը, լրագրողը պարտավոր է տեսնել եւ հրամցնել, եւ իրավունք չունի դա թաքցնել, եւ դրանով առնվազն, եթե ուզում եք, այդպեսի հունի մեջ դնենք խոսակցությունը, կարող ենք ասել, որ օգնած կլինենք, եթե ընդունենք, որ համարում են, որ հեղափոխություն է եղել, սիրելի վարչապետ եւ կառավարությունը, վարչապետը սիրելի է եւ չեն ուզում քննադատեն լրագրողները իրենք քաղաքացի լինելով, գուցե եթե այդպեսի հուն դնենք խոսակցությունը, այդ դեպքում պիտի ասենք, որ դրանով ընդամենը նպաստում ես եւ օգնում ես նույն վարչապետին եւ նոր կառավարությանը, բայց այդ խոսակցությունը իմ համար ավելորդ է, որովհետեւ լրագրողը ոչ մի հանգամանք պետք է հաշվի չառնի, տեսավ, գրեց, սկզբունքով պետք է առաջնորդվի, ինչը մենք արդեն իսկ արել ենք, իսկ ձեր հոդվածը մենք սիրով միշտ կտպագրենք։ Ես տեսել եմ մի քանի այդպիսի հոդված, մասնավորապես թե ինչու էր փող արտգործնախարարը եղել այն պատվիրակության կազմում, որը գնացել էր Վարշավայի Սոչի, չլինելով դեռ այդ հոդվածի ես։ Հոդվածներից մեկն էր, այո, եւ այդպիսի բազմաթիվ հոդվածներ են գրվել։ Շատ լավ։ Դուք արեցիք ձեր քայլը, ստեղծեցիք հիմնադրամ։ Իհարկե ես հետեվեցի ձեր ելույթը, կարդացի, այն ամենայնիվ ինչու, ինչպես ծագեց գաղափարը, ինչու որոշեցիք ստեղծել այդ հիմնադրամը։ Իհարկե դուք բացատրել եք ձեր այդ ելույթում բյուրականում, ես կարծեմ, բայց ավելին կարող եք ասել։ Անկեղծորեն եմ ասում, ավելին ասելու բան չունեմ, եթե լիներ ավելին կասեի սիրով, ոչ մի բան չէի թաքցնի, անկեղծորեն ասում եմ, որ հիմնադրամը ստեղծվել է բացառապես այն հիմքերով, ինչ ես ներկայացրեցի ելույթում, այսինքն դա բխել է, ես նման ցանկություն չեմ ունեցել, նման գործունեության պատրաստ չեմ եղել, եւ ինձ չեմ տեսել այդ հարթակում, անկեղծ ասած, եւ էլի խորապես համոզված եմ եղել, որ որպես թերթի գլխավոր խմբագիր մեծ օգուտ կարող եմ բերել, բայց այդ հանդիպումների արդյունքում եւ բազմաթիվ տասնյակ հարյուրների հասնող, նույնիսկ կարող եմ ասել, եթե փորձեմ ձևակերպել, այդ հանդիպումների արդյունքում ես ուղղակի հասկացա, որ ուղղակի ընտրության լինում են, չէ, առաջարկներ, որից հնարավոր չեմ հրաժարվել, ու դու ընտրությունից զրկված ես լինում, այդ հանդիպումները նման բնույթի են, այսինքն առաջին իսկ անգամ, երբ որ մարդը նստում է, ընդ որում ես այս ընթացքում մի բան է լինել լրագրող եւ ընդհանուր գծերով կամ առնվազն միայն քաղաքականությանը, խոշոր քաղաքական գործիչներին եւ կառավարությանը եւ իշխող ուժին խոշորացույցի տակ պահել, ինչը մենք արել ենք ես մասնավորապես, եւ այլ բան է այս կարգավիճակով շփվել շատ տարբեր մարդկանց հետ եւ հայտնաբերել, թե ինչքան հրաշալի մարդիկ կան ու ինչքան հրաշալի գործ են արել տարիներ շարունակ, ու նույնիսկ ես ինձ մեղավոր եմ զգացել, որ մենք օրինակ մեր թերթով
բավարար չափով ուշադրություն չենք հիշում ենք բոլորս, ինչքան են ասում մի լավ բանի մասին գրեք։ Արդյոք ես երկրում ոչ մի լավ բան չի կատարվում, որ միշտ վատն եք գրում։ Դա իր բացատրությունն իհարկե ունի, բայց շփվելով այդ մարդկանց հետ եւ տեսնելով իրենց արած աշխատանքը այս տարիների ընթացքում, գնահատում ես դա ու հասկանում ես, որ եթե այս մարդիկ այդ դժվարությունները հաղթահարելով, այդ պայմանները հաղթահարելով, ինքնուրույն, առանց մեծ ֆինանսների հասել են այս ինչ արդյունքների եւ ընդհանրապես այդ կարևոր գործն են արել երկրի պետության համար, ու հիմա հերթը հասել է իրենք քեզ են դիմում ինչ-որ բանով օժանդակելու եւ այլն, ուղղակի բարոյական որևէ իրավունք չունես ասելու, գիտեք, ոչ, եւ ինչի եւ ես բացատրեցի, գուցե մի քիչ ավելի ոչ այսքան նեղ մանրամասնորեն, ու հասկացա, որ պետք է անեմ այդ իմ քայլը հաստատ։ Հաջողություն մաղթելով իրոք հիմնադրամի գործունեության, ուզում եմ մեջբերել ձեր խոսքի մի հատված, որտեղ շնորհանդեսին դուք ասում եք. «Կարծրատիպերը, որ ձևավորված են պետության առաջին դեմքի տիկնոջ շուրջ, գերազանցեցին իմ բոլոր պատկերացումները. Այս երկու ամսվա ընթացքում մարդիկ ինձ վերաբերվեցին որպես կնոջ, որը կարող է թաքուն ազդել ամուսնու քաղաքական որոշումների վրա, միջնորդել, որ ամուսինն ընդունի այս կամ այն ձին կամ հնարավորություն տա այս կամ այն առաջարկին. Մարդիկ ինձ վերաբերվեցին որպես կնոջ, որը կարող է ներքին կարգով միջնորդել ծանոթներին կամ ծանոթների ծանոթներին տարբեր նախարարություններում աշխատանքի տեղավորելու հարցում»։ Սա ձեր համար բան է, շոկ է իրոք, այսինքն դուք որպես լրագրող չգիտեիք, որ հենց այդպես է, որ Հայաստանում ամեն ինչ կամ գրեթե ամեն ինչ այդ բարեկամ, չգիտեմ, ծանոթ այդ ձևով է արվում։ Ես իհարկե գիտեի, եւ գիտեի նաեւ այդ կարգավիճակով նախկին կանանց հետ կապված բոլոր պատմությունները իհարկե տիրապետում էի, բայց գուցե եւ իմ միամտությունն էր հույս ունենալ, որ մարդիկ նաեւ իրենք կհասկանան նաեւ այդպիսի հնչել հեղափոխությունից հետո կամ այն բոլոր տեքստերից հետո, որ հնչել են հարթակում հեղափոխության օրերին իմ ամուսնու կողմից կամ ընդհանրապես նրա քաղաքական գիծը, նրա քաղաքական ելույթները գնահատելով, տեսակետները գնահատելով, գուցե կարիք չէր լինի, ես մտածում էի, որ կարիք չէ լինի այդ մասին բարձրաձայնելու, եւ մարդիկ իրենք կհասկանային, որ սա փոխված Հայաստան է, փոխված առաջնորդ ղեկավար եւ տիկին նաեւ, եւ այնինչ տեղի է ունեցել մինչեւ այսօր, այդ հեղափոխությունը նրա համար էր ի վերջո, որ այնինչ տեղ, եւ կարող ենք հասկանալ, որ մարդիկ եթե հեղափոխությունն արեցին, արձագանքեցին, որովհետեւ դժգոհ էին այն ամենից, ինչ գոյություն ուներ մինչեւ հեղափոխությունը, այսինքն նրանք նույնպես մերժում էին այդ ամեն ինչը, այդ երևույթները, բայց փաստորեն այդքան էլ երևույթները չէին մերժում, ու գուցե անձերին էին մերժում, եւ նոր անձերի նիհայտ գալու պարագայում շարունակում էին իներցիայով այդ երևույթներով շարժվել իրենք իրենց կողմից, ինչը ինձ համար դա արդեն զարմացնող էր, եւ ես դրան պատրաստ չէի սպասում։ Իրականում այս է պատմությունը։ Ես ձեզ մի բան ասեմ հիմա, հնարավոր է, որ այս հարցերից որ դիտեն, չէ՞, մեր մարդիկ որ դիտեն, կարող է ինձ ասեն, ասես կարող է դու իր այդ հարցերից մի հատ գործ կարող ես, այնպես որ շատ նորմալ է, սա հասարակության, սա մի օրվա լուծելիք խնդիր չի, սա ընկալում է, սա մարդկանց մեջ նստած տասնամյակներով, որ հենց այդպես պիտի հարցերը լուծել, բարեկամ, ծանոթ, ճանաչում ես, ասա միջնորդի։ Գիտեմ, իհարկե մի օրվա լուծելու հարց չի, բայց կարևոր էր իմ համար, կարևոր էր ինձ համար առաջին հերթին, որպեսզի ես այդ մասին նախ ասեի, որպեսզի կարողանայի ինձ հետ համերաշխ լինել այդ նոր կարգավիճակում, եւ հետո պետք է ասեմ, որքան էլ դա զարմանալի կլինի, հաշվի առնելով այն ինտենսիվությունը, որ կար մինչեւ այդ ելույթը, որ ես ստանում էի նման իմ ընկերների ծանոթների ցանկացած խողովակով, եւ այդ ելույթից հետո կատարյալ լռությունը այնպես որ լինում են դեպքերը, որ հույս ունեմ, ուզում եմ հավատալ, որ դա պայմանավորված չէ, օրինակ հանգստյան օրերով, այսօր նույնպես, այնպես որ ես հույս ունեմ եւ ուզում եմ հավատալ, որ ինչ որ բան փոխվում է, թեկուզ փոքր քայլերով։ Շատ լավ, եթե ինձ հանկարծ դիմենք, ասեմ այս հարցազրույցը մեկ անգամ էլ նայեք, որպեսզի տեղ հասնի։ Նայեք, գուցե նաեւ այս կարծրատիպը գալիս է նրանից, որ դուք
Ես հիշում եմ ձեզ 2008-ին Նիկոլ Փաշինյանի կողքին, անգամ մարտի 1-ին վերջին օրեն, երբ որ զգացվում էր, որ այդ ինչ-որ վատ բան կարող է լինել, մենք ձեզ տեսնում էինք ժողովրդի մեջ, ձեր ամուսնու կողքին, փշալարերի մոտ, ապրիլի 16-ներ կամ 15-ներ, հիմա լավ այդ օրը չեմ հիշում, այսինքն դուք ուզած չուզած ասոցացվում եք, եւ ինչքան էլ որ դուք ձեզ հեռու պայեք, միևնույնն է, դուք ավելի շատ նաեւ Նիկոլ Փաշինյանի հետ քայլած մարդ եք նաեւ ընկալվում, գուցե դա նաեւ դրանից է գալիս, բայց հասկանում եք ինչպես կարող է ես չլինել նրա կողքին, իմ ամուսնու կողքին բոլոր այդ իրավիճակներում, բայց դա ասոցացվում է ինչի հետ, դա ասոցացվում է, պիտի ասոցացվի իմ հետ որպես նրա կին, որը նրա կողքին է բոլոր իրավիճակներում, բայց դա բոլորովին չի ենթադրում արդեն փոխված իրավիճակներում այս կարգավիճակով եւ պետության ղեկավարի կարգավիճակով նրա կողքին լինել, էլի, բայց իմ տեղում եւ իմ դերում, ճիշտ ասած, ես այդպես եմ պատկերացնում եւ հույսն եմ, որ բոլորն են այդպես պատկերացնում։ Ձեր Facebook-յան առաջին էջում մի նկար է, որ Նիկոլ Փաշինյանի հետ, որտեղ դուք այսպես շատ հոգնած առաջի էջ այդ հայտնի նկարն է, դուք շատ հոգնած եք ու տպավորություն կա, իմ ընկալումն է անկեղծ ասած, որ դուք չգիտեք ինչ ա լինելու առաջիկա օրերին, եւ ես միշտ այս տաղավարում, երբ որ զրուցում եմ հեղափոխության առաջնորդներին, ես միշտ ասում եմ, գիտեք ինչ կա, դուք կարող եք նաև բանտում լինել, որտեվ մենք չեն կարող իմանալ, թե ինչ կլինի։ Ուզում էի հարցնել, այդ օրերին մեջ ձեր մեջ մտավախություն կար, որ այ ինչ է մեզ սպասում, ուր է ամեն ինչը տանելու, շատ էիք մտածում այդ օրերի մասին։ Իհարկե մտածում էի, չէի կարող չմտածել, բայց ես դրա մասին ավելի վաղուց էի սկսել մտածել։ Պատրաստ եք հոգեբանորեն։ Այո, այո, ասել որ պատրաստ եմ, դա քիչ է, ես շատ պատրաստ եի հոգեբանորեն, եւ այդ մասին երևի հենց այդ օրերին էլ եմ ասել մեր հարցազրույցներ նորից։ Երբ որ առաջին անգամ ամուսինս ասաց, որ Սերժ Սարգսյանի երրորդ ժամկետի դեմ պետք է գործողություններ առնի, դա երբեր էս տարի մարտին հավանաբար, թե ավելի շուտ, մի քիչ ավելի շուտ, երբ դեռ դա հայտնի չէր, ու դա դարձավ այն շրջաններ, երբ որ տեղյակ պահեց ինձ, որ որպես ընտանիքի զուտ զրույց, այո, եւ դեռ հայտնի չէր ինչ ձևաչափով, ինչ գործողություն, բայց ինձ պետք չէր ավելին լսել, ինձ այդքանը բավարարեր, որպեսզի ես բոլոր տեսակի բոլոր սցենարներին արդեն մի քանի ամիս շարունակ պատրաստ լինեմ, եւ ես իսկապես պատրաստ էի բոլոր ամենավատ նույնիսկ սցենարներին։ Եվ մի ստատուս եմ ձեզանից հիշում, կարծեմ ձեր ամուսնության 20-ամյակի առիթով էիք դրել, որ դուք անցել եք աղքատություն, անցել եք ընտանիքով, նկատել եք գործազրկություն, ամուսինս էր գրել, հա, ձեր ամուսին Նիկոլ Փաշինյանն էր ստատուսներ, այո, եւ դուք էիք կիսել, այդպես էի մոտ տպավորվել, այո, ձեր կյանքում այդպես շատ դժվար այդպիսի օրեր շատ եք ունեցել, ուղղակի մեր կյանքում հեշտ օրեր չենք ունեցել, ես կարող եմ այսպես ձևակերպել, ամուսնությունից սկսած այն իմաստով, որ իմ ամուսինը, ինչպես գիտեք, միշտ եղել է ակտիվ քաղաքականության հետ առնչվող լրագրող սկզբից, հետո քաղաքական գործիչ, եւ ի սկզբանե արդեն նրան, հետեւաբար նաեւ ինձ եւ մեր ընտանիքին հետապնդել են դժվարությունները, ինչը բոլորին է հայտնի, դեռ լրագրող եղած տարիներից մինչեւ 2008-ը եւ այլն եւ այլն, այսինքն մեր կյանքը միշտ ուղեկցվել է այդ անհանգստությամբ, դատական պրոցեսներ, գիտեք, ավտոմեքենայի պայթեցում, եղել են փուլեր, որ ես խիստ անհանգիստ եմ եղել նրա ֆիզիկական անվտանգության մասին, եւ դա դեռ ոչ այս քաղաքական փոփոխությունները, դեռ մինչեւ 2008-ը նույնիսկ, 2008-ի մասին էլ չեմ խոսում, որ ես տարիներ շարունակ պարզապես քնել եւ արթնացել եմ այն մտքով, թե գուցե վաղ առավոտյան ես ինչ-որ շատ վատ դուր ստանամ բանտից իր հետ կապված, այնպես որ դա մշտական իրավիճակ է եղել մեր կյանքում։ Այս վերջի ամիսներին, այս հեղափոխության օրերին ամենահիշարժան պահը երբ էր ձեր կյանքում, այերբ որ նայում եք, մեր բոլորիս կյանքում սրանք իրոք չեմ կարող բար գտնել, հեղափոխական ինչ օրեր էին, որտեղ բոլորս ամեն մի օրը շատ
շատ դրամատիկ էր, մենք չգիտենք վաղը ինչ է լինելու, ամբողջ ազգը այս օրերով էր ապրում, ձեր կյանքում որն էր ամենա, Սերժ Սարգսյանի հրաժարականի օրը, երբ որ ցնծում էր փողոցը, կամ այն օրը, երբ որ Նիկոլ Փաշինյանը ընտրվեց ազգային ժողովում, պարտադրվեց փաստորեն, հա, կարող եմ ասել, վարչապետ, ժողովրդի կողմից, այսպես, որն էր ձեր համար ամենադժվար բանը։ Ամենադժվար, ամենահիշարժան երկու իմաստով կարող եմ առանձնացնել դրական իմաստով եւ բացասական ամենահիշարժանը դրական իմաստով Քայլարշավի ընթացքում վառարանի շուրջ անցկացրած երեկոները եղել, այո, եւ պլեջը եւ այդ զրույցները, դրանք իմ համար դրական իմաստով ամենահիշարժան պահերն են հեղափոխության։ Ես իհարկե գիտեմ, բայց ցավոք արդեն երբ որ արդեն հաղթանակը շատ մոտ էր եւ ցնծում էին մարդիկ, ենթադրում եմ, համոզված եմ, որ դրանք շատ հիշարժան պահեր են, բայց այդ ժամանակ ես արդեն չէի կարողանում մարդկանց հետ հավասար այդ ուրախությունը վայելել այնպես ինչպես, այդտեղ արդեն մի քիչ ավելի հեռու էի գտնվում եւ այն հոգեբանորեն նաեւ, որտեղ արդեն հասկանալի էր, որ պրոցեսները տանում են այս իրավիճակին եւ այդտեղ արդեն ոչ թե ցնցալու առիթ էր, այլ արդեն շատ լուրջ մտահոգվելու, հետագայի մասին մտածելու, այնպես որ ինձ համար ամենահիշարժան դրական պահերը մնացել են վառարանի շուրջ անցկացրած երեկոները եւ զրույցները եւ այդ կարտոֆիլի շերտերը։ Բացասական իմաստով ամենահիշարժանը ինձ համար փշալարերի, երբ որ ամուսինս փշալարերն էր հաղթահարում, այդ օրն է, ես մինչև այսօր այդ կադրերը չեմ նայել, երևի երբեք չեմ նայի, այո, ամենա վատ։ Բայց դու կանգնացիք հենց այդ պահին, հենց այդ պահին։ Ես հետո եմ եկել, ես էլի հասկանալով ինչ է կատարվելու, վրանից դուրս չեկա, մինչև արդեն այդ բացուցիկների ձայները լսեցի։ Այո, հետո դուք ընդդեմ։ Ես երբ որ արդեն ինքը ոչ ոք չգիտեր, թե ուր է, նոր այդ ժամանակ ես եկա։ Փաշինյանին տարել էին հիվանդանոց, եթե չեմ սխալվում։ Հիվանդանոց էին տարել, բայց մենք չունեինք ինֆորմացիա եւ ես արդեն չգիտեի ուր է, անհանգստացա եւ այլն։ Այնպես որ այդ դուք գիտեք, չէ, որ ընդհանրապես հեղափոխության այս պաթոսին, այս էйֆորիային, այս ուրախությանը գալիս է, վերջ է գալիս։ Մարդիկ սկսում են ավելի այսպես խորը մտածել, մարդիկ մեծ ակնկալիքներ ունեն եւ հանկարծ այդ ակնկալիքները չեն իրականանում։ Մի կողմից շատ լավ է, որ Փաշինյանը ունի այսպիսի բարձր վարկանիշ, մյուս կողմից այդ վարկանիշի պատճառով ակնկալիքները ահավոր մեծ են եւ մարդիկ մտածում են, որ վաղ է սա հրաշքներ են լինելու։ Դուք պատրաստ եք, չէ՞, որ հիմա կարող է սկսվել նաեւ քննադատությունների տարափը։ Իրականում նույնիսկ քննադատությունների տարափը նոր չի լինի մեզ համար, որովհետև այս երկար տարիների քաղաքական պրոցեսների մեջ լինելով, օրինակ 2008-ից հետո քննադատությունների լուրջ ալիք արդեն եղել էր, այսինքն ուզում եմ ասել, որ դրան պատրաստվելու մեծ կարիք չկա, դա նորմալ կարգավիճակն է փոխվել ուղղակի։ Կարգավիճակը, որ փոխվել է, ենթադրում է նորից սուր քննադատություն, բայց դա նորմալ է եւ քաղաքական գործ չի համար, դա աշխատանքի անբաժանելի մաս է։ Ես քաղաքական գործչին, ղեկավարին, ցանկացած պաշտոնում գտնվող անհատին վերաբերվում եմ, գործունեության վերաբերվում եմ որպես պրոֆեսիոնալ գործունեություն, որը իր հետ ունի իր հարակից երևույթները իմ քաղաքական գործչի համար, դա քննադատությունն է, դա նորմալ, շատ նորմալ երևույթ է, կապված այդ աշխատանքի հետ։ Բայց գիտեք ինչ, թույլ տվեք ասել, որ ես համոզված եմ, իհարկե էйֆորիան կանցնի եւ դա լավ է, որ անցնի, որովհետեւ այդ էйֆորիան երբեմն բացասական դրսևորումներ էլ է ունենում, բայց ես համոզված եմ, որ իմ ամուսինը իր աշխատանքով անընդհատ ոգևորության տեղի կտա, այդտեղ չեմ կասկածում։ Եվ վերջում, ձեր երեխաները ոնց են այս ամեն ինչի նոր կարգավիճակին արձագանքում, ձեր որդին բանակում է արդեն,
փոքր ձեր դստերը գիտենք, որտեղ տարբեր առիթներով տեսել ենք, ընդհանրապես երեխաները ինչպես են արձագանքում նոր այս վիճակին։ Ուղղակի չեմ կարող, գուցե պետք չի հիմա այդքան անկեղծ լինել եւ այդքան ուղիղ պատասխանել այդ հարցին, բայց ուղղակի չեմ կարող ասել մի բան, որ գոյություն չունի։ Իրականում դժգոհ են, երեխաները շատ դժգոհ են եւ ընդհանրապես բացի մեր հայրիկից, որ ամբողջ օր աշխատում է եւ երևի ոչ մի բան մտածելու ժամանակ չունի, մնացած բոլորս բավականին դժգոհ ենք, բավականին դժվար ենք հարմարվում այս փոփոխություններին, հատկապես երեխաները եւ հատկապես ամենափոքրիկը, որ լուրջ ստրեսների ենթարկվեց, բայց ես հույս ունեմ, որ ժամանակի ընթացքում այդ կհաղթահարենք։ Շնորհակալություն Տիկին Հակոբյան։ Հիշեցնեմ, որ տաղավարում ես զրուցում էի հայկական ժամանակ օրաթերթի գլխավոր խմբագիր եւ նորաստեղծ Իմ քայլը հիմնադրամի ղեկավար եւ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի տիկին Աննա Հակոբյանի հետ։ Շարունակեք հետևել CivilNet-ին։